Տիկին Ջուլհակյան, խնդրում եմ նաև ասեք, էլի, օրինակ ձեր հանձնաժողովի աշխատանքներին ընդդիմադիրները մասնակցել են այս վերջերս, թե ոչ։ Ոչ։ Պարոն Ղալումյան, խնդրում եմ ասեք, վերջին շրջանում ձեր հանձնաժողովում ընդգրկված ընդդիմադիրները նիստերին մասնակցում են, թե ոչ։ Մեր հանձնաժողովի նիստերին ընդդիմության 4 անդամներից երկուսը ընդհանրապես բացակայել են 8-րդ գումարման ընթացքում, երկու պատգամավոր բավականին հետևողական մասնակցել են աշխատանքներին, չնայած վերջին շրջանում իրանք էլ չեն մասնակցել։ Վերջին նիստի մասնակցել են ընդդիմության։ Այսօր պարզեցի, որ մեր հանձնաժողովի անդամը Մարտուն Գրիգորյան է։ Զարմացած եմ ճիշտն ասած, որովհետև չեմ տեսել իրան ուրիշ հանգամանքներում, քան այս դահլիճում։ Մարտուն Գրիգորյանը դահլիճներ գնում է միայն Վարդանիկին ընտրելու համար, ուրիշ ոչ մի պատճառով չի գնում։ Անակնկալներ դեռ կարող է լինեն։ Կոնկրետ այս նախագծի քննարկմանը մասնակցել են։ Ոչ, վաղուց չեն մասնակցում։ Ֆիքսենք, որ ընդդիմադիր մեր գործընկերները այս շատ կարևոր եւ բոլոր ծնողներին հավելյալ հարմարություն տվող նախագծի քննարկմանը չեն մասնակցել, կողմ չեն քվեարկել եւ այսպես շարունակ։ Բայց օգտվելու են։